Երկին այսօրի հարցազրույցների ձևաչափով հաղորդաշարն է մեկնարկում, մոտակա 15 րոպեներին կխոսենք բողակների ճակատագրից, մշակութային աշխարհի ներկայացուցիչի հետ կհասկանանք ի վերջո, պետք են բողակները թե ոչ, իսկ մինչ այդ համառոտ թե ինչ է տեղի ունեցել մինչ այս և ինչու այս թեմային անդրադարձանք։ Սորգ Սարգսյանի անվան համազգային երկի պետական Երևանի կամերային պետական թատրոնների, Կոմիտասի անվան ազգային քարյակի և ևս 15 բողակների ճակատագրերը վտանգված են։ Լուծարման եզրին գտնվող կազմակերպությունները իրենց լինել չլինելու մասին ԶԼՄ-ներից են տեղեկացել։ Մշակույթի նախարարի պարտականությունները կատարող Նազենի Ղարիբյանը հաստատել է լուրն ու ասել, որ նախագիծը մյուս շաբաթ ներկայացնելու են կառավարության հաստատմանը։ Այս ամենի մասին ավելի հանգամանալից կզրուցենք դերասան բեմադրիչ Դավիթ Հակոբյանի հետ։ Բարի երեկո, պարոն Հակոբյան։ Եվ ի վերջո եկեք հասկանանք, ինչու է այս որոշումը կայացվում ըստ ձեզ։ Նախ սկսեմ նրանից, որ այս ամենը արդեն այնքան ծիծաղելի է, որ նույնիսկ զայրանալու չէ։ Փառք Աստծո, որ դեռ ծիծաղելի է, դրա համար փորձենք չզայրանալ, փորձենք հասկանալ։ Հիմա ինչ է նշանակում օպտիմալացում եւ այլն, եւ այլն, եւ այլն, այդ բոլորը հասկանալի են, այդ բոլորը հասկանալի են։ Այդ բոլորը հասկանալի է, երբ որ օպտիմալացնում ենք չգործող կառույցներ, օպտիմալացնում ենք իրեն չարդարացնող կառույցներ, երբ որ օպտիմալացնում ենք անգործության մատնված կառույցներ, որտեղ պարզապես գումարներ ենք ներդնում եւ ոչինչ չեն անում, գուցե կան այդ տեսակները։ Ես այդ տեսակ մոնիտորինգ չունեմ, որ ես հիմա պատասխանատու հայտարարեմ, թե դրանցից որոնք են այդպիսին։ Բայց օպտիմալացնել եւ ավելին, ոչ միայն օպտիմալացնել, այլ լուծարել կազմակերպություններ, որոնք կոնկրետ խնդիր են կատարում եւ որոնք լավ են կատարում այդ խնդիրը եւ որոնք պահանջարկ ունեն այդ խնդիրը կատարելու, սա առնվազն անհեթեթություն է, առնվազն անհեթեթություն է եւ մեկնաբանությունն է անհասկանալի, թե ինչի համար են լուծարում այս կազմակերպությունները։ Եվ զարմանալիորեն այդ ցանկը ինտերնետում հայտնվեց եւ առաջինը հենց համազգային թատրոնը։ Ոչ ավել, ոչ պակաս, հիմա կասեք, որևէ մեկը պետք է լիներ առաջինը, թե չէ։ Բայց համազգային թատրոնը լուծարել այն դեպքում, երբ համազգային թատրոնը գտնվում է իր վերելքի մեջ, երբ համազգային թատրոնը ժամանակին առանց որևէ ֆինանսավորման աշխատել է, գոյատևել է եւ ապացուցել է իր գոյության իրավունքը, եւ հիմա որ գտնվում է վերելքի մեջ, առնվազն անհեթեթություն է, մանավանդ այն դեպքում, երբ նոր-նոր սկսված է թատրոնի շենքի շինարարությունը, թատրոնի համար հատկացված շենք, որի շինարարությունը, որը պետության կողմից չի ֆինանսավորվում, ֆինանսավորվում է մասնավոր սեկտորի կողմից, այդ կառուցապատողի կողմից, այստեղ էլ խնդիր չկա պետ բյուջեի կամ ոչ պետ բյուջեի։ Եվ բայց ինչ այս ֆինանսավորումը պետական թատրոնը պետական է, բայց շենքի հետ կապված պետությունը ոչ մի ֆինանսավորում չունի։ Երբևիցե չի եղել ֆինանսավորում։ Շենք չենք ունեցել, մենք երբեք էլ չենք ունեցել։ Երբեք մենք գոյատևել ենք գրողների միությունում, հետո ժուրնալիստների միությունում, հետո եկել ենք թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտ, որի թատրոնը, որի թատերական մասը մենք ինքներս սարքել ենք մեր հաշվին, մեր թատրոնի հաշվին, համազգայինի հաշվին։ Թատրոնն է հոգացել իր ծառայությունը։ Այո, այո, թատրոնն է հոգացել։ Այսօր որ ուսումնական թատրոնը գոյություն ունի, այդ թատրոնը սարքվել է համազգային թատրոնի միջոցներով, համազգային թատրոնի աշխատած գումարներով, համազգային թատրոնի բերած հովանավորչական գումարներով։ Այմա որ մտնում եք ուսումնական թատրոն, տեսնում եք, չէ՞, որ բեմ կա, որտեղ շտանգետներ են աշխատում, որտեղ կուլիսներ կան, որտեղ նորաթորներ են դրված, այստեղ պետությունը ոչ մի մասնակցություն չունի, ոչ էլ թատերական ինստիտուտն ունի։ Մենք չենք ասում դա, մենք չենք թմբկահարում դա, բայց մենք այնտեղ ապրում ենք, գոնե տանը մի բան պետք է անենք, թե չէ։ Եվ եթե գնանք էլ այդտեղից, մենք ոչինչ հետներս չենք տանելու։ Այդ ամեն ինչը մնալու է այդ թատրոնին, ուսումնական թատրոնին։ Եվ եթե այստեղ հարց է առաջանում, եւ եթե հովանավորությունը պետությունից չէ, այս դեպքում ինչու է այս հարցը բարձրացվում։ Ինչու է այս հարցը բարձրացվել, ինչ որ։ Եվ ասում են, որ գործառույթները նույնացվում են այլ թատրոնների գործառույթներին, ավելին, մեր թատրոնի գործառույթները նույնացվում են ուսումնական թատրոնի գործառույթներին։ Եվ մի անգրագետ հայտարարություն Տիկին Ղարիբյանի կողմից, որ թատրոնը հիմնվել է Սոսալցյանի կուրսի հիման վրա,
ես ուզում եմ հարց տալ Տիկին Ղարիբյանին, թե Շահում Ղազարյանը, Մայիս Կարագյուզյանը, որոնք ցոսի տարեկիցներն էին, այդ երբ էին հասցրել ցոս Սարգսյանի կուրսում սովորել, որ նրա ուսանողներն էին, հետո դարձան թատրոն հիմնեցին։ Սա անտեղյակ անգրագետ հայտարարություններ են, ով է նրան այդ տեղեկությունները տվել, այդ ինչ փորձագետներ են, որոնք այս ուսումնասիրություններն արել են։ Ես ճիշտ ասած կասկածում եմ, արդեն կասկածում եմ, որ Նազենի Ղարիբյանը որևէտեղ ներկայացում է նայել, որ իմանա թատրոնն ինչ բան է։ Մեզ մոտ հաստատ չի նայել, հրավիրել ենք, չի էլ եկել։ Հրավիրեն չի էլ եկել։ Ինչ է նշանակում, գործառույթը նույնն է։ Թատրոնը պետք է ժանրային առանձնահատկություն ունենա։ Շատ լավ, թատրոնը ինչ է նշանակում ժանրային առանձնահատկություն։ Այսինքն, եթե ես դրամատիկ թատրոնը միայն դրամաներ պիտի բեմադրեմ, եւ ուրիշ ոչ, եթե ես բեմադրում եմ, ուրիշ ոչ մի թատրոնի իրավունք չունի դրամաներ բեմադրելու։ Եթե ես կոմեդիա եմ խաղում, ուրիշ բան խաղալու իրավունք չունեմ ես, եւ ուրիշը իրավունք չունի կոմեդիա խաղալու։ Ո՞րն է ժանրային առանձնահատկությունը, ի՞նչ ժանրային առանձնահատկություն։ Հովհաննես Թումանյանը պոեմներ էր գրում, դե եկեք թողին ժամանակ արգել էին Ավետիք Իսահակյանին կամ մյուսին պոեմներ գրել, արդեն ունենք պոեմ գրող, ի՞նչ կարիք կա, որ Իսահակյանն էլ պոեմներ գրի, արդեն ունենք այս երգը երգող, ի՞նչ կարիք կա, որ մեկ ուրիշն էլ երգ երգի, Արմեն Տիգրանյանը օպերա գրել է, ինչու եք օպերա գրում, հենա ինքը արդեն գրում է, ինչու եք ուրիշները օպերա եք գրում, որի ինչ, ժանրային գործառույթների կրկնողություն չեն սրանք, սա ծիծաղելի է, սա առնվազն անգրագիտություն է Տիկին Ղարիբյանի կողմից, անգրագիտություն, թող ինձ ներեն, բայց այլևս բար չեմ գտնում ասելու, եւ արդեն սկսում եմ մտածել, որ այստեղ կա անձնական քեն, որտեւ Տիկին Ղարիբյանը թատրոնների պայքարում, երկու թատրոնների պայքարում պարտվեց արդեն, երկրորդ պարտությունը նա արդեն չի կարող ներել, մեկ անգամ պարտվեց, որ Մնջախաղի թատրոնին ինքը հայտարարեց, որ չի կարող լինել այդ տեսակ շենք, նրան չեն կարող տալ, դա բացառվում է, երկու օր հետո շենքը տվեցին։ Հիմա էլ հայտարարում է, որ հետո եկավ մեզ մոտ Սուրեն Շահվերդյանին բերեց, ուզեց մեզ գեղարվեստական ղեկավար սարքել, մենք թույլ չտվեցինք, ուզեց Վիգենին պահել տնորեն, թույլ չտվեցինք, երկու օր հետո եղավ մեր ուզածով, այսքան պարտություն նա չի կարող ներել մեզ, նա չէր կարող ներել մեզ, թույլ տվեք ներողություն խնդրել հանրությունից, որ ես ցածրանում եմ այդ աստիճան եւ ասում եմ, որ այստեղ անձնական քեն կա, բայց ուրիշ բան չեմ կարողանում մտածել, որովհետև մեր հանդիպումը շատ չոր է եղել իր հետ, շատ չոր, եւ ինչ են, ինչ հոգեբանությամբ են միացնում, օպտիմալացնում, կամերային երաժշտական պետական թատրոն, վրան գրված է երաժշտականում, կարելի է կպցնել, դա այ կպցնենք Պարոնյան երաժշտական կոմեդիայի պետական, երկուսի վրա էլ երաժշտական է գրված, դե կամերային էլ կա այնտեղ, բերեք կամերային երաժշտության տունն էլ կպցնենք սրանց, ահա կամերային երաժշտ, կամերային թատրոն չէ, ձեզ լուծարում ենք, դուք այնտեղ չեմ հասկանում ինչով եք զբաղված, սա ինչ հոգեբանություն է, եկեք առաջարկում եմ միացնենք Կոմիտասի փողոցը, Կոմիտասի տուն-թանգարանը, Կոմիտասի բոլոր արցանները հավաքենք, տանենք իրար գլուխ, դնենք այնտեղ, Կոմիտասի փողոցի վրա, Կոմիտաս վարդապետին էլ բերենք, միացնենք իրանց ու Նազինի Ղարիբյանին այնտեղ պահակ նշանակենք, դրան դեմ ներ Կոմիտաս դաշնամուր կդնենք, բոլորը Կոմիտաս է կոչում, նույն գործառույթներն է, բոլորը Կոմիտաս են, սա եղա, սա չեմ հասկանում, սա պետական մտածողություն է, բա Կառավարությանը 21-րդ դարում սազում է այս տեսակ, ասում է փորձագետներն են արել, ի՞նչ փորձագետ, ովքեր են այդ փորձագետները, թող անունները տան, թող այդ փորձագետները, ինչպես ես հիմա ասում եմ, որ դուք հիմարություն եք անում, դուք էլ ինձ դուրս եկեք եթեր եւ ասեք, որ ես եմ այդ փորձագետը, ապա ասում եմ, որ դուք այսպես եք, ի՞նչ փորձագիտություն, փորձագիտություն չկա այստեղ, այստեղ կա կամայականություն, ինչ որ մեկի կամայականություն, ինչ որ մեկի կամայականություն, Նիկոլ Փաշինյանը ժամանակին արվեստագետների մշակույթի գործիչների հետ հանդիպման ժամանակ սխալվեց, մի հատ հարց տվեց արվեստագետներին, եկեք նախ մտածենք, այսքան համերգային կազմակերպություններ եւ թատրոններ պետք են մեզ, որ նոր թատրոն կառուցենք, սա դարձավ մեսիջ իրենց համար, Փաշինյանն ասել է, եկեք փակենք, վերացնենք, լավ, օքեյ, փակում ենք, գործառույթները չեն համապատասխանում, համազգային թատրոնը վերջին երկու ամսվա ընթացքում, այսինքն այն մեր այսպես կոչված Թավշյա հեղափոխությունից հետո թատրոնի, երբեք այսքան ներդրում չի ունեցել հովանավորչական, երբեք այսքան առանց տոնածառային ներկայացումների այսքան մուտք գումարային չի ունեցել, արդեն երկրորդ պրիմերան է կայացել,
մարտի 23-ին կայանում է 3-րդը, ապրիլի կեսին կայանում է 4-րդը։ Երբեք չի եղել այս տեսակ բան։ Եվ բոլորը տարբեր ռեժիսորներ են աշխատում, բոլորը։ Բոլորը տարբեր ռեժիսորներ։ Համազգային թատրոնի դերասանների 60%-ը Հայաստանի ամենազբաղված դերասաններն են։ Ամենապահանջարկ ունեցող դերասաններից են Հայաստանի։ Եվ հեռուստասերիալներում, եւ գեղարվեստական ֆիլմերում։ Այ գնացեք կաստինգ ընկերությունները, որտեղ կինոռեժիսորները բան են, ֆոտոներ են կպցնում։ Ամենտեղ մինիմում համազգային թատրոնից 3 դերասանի ֆոտո է կպցրած։ Մինիմում։ Սա հպարտանալու բան է։ Սա ընդհակառակը շահագրգռելու բան է։ Պետք է ուրախանանք, որ այդպես է։ Եվ նույն ձևով ուրախանում եմ բոլոր գոլեգաներով։ Բոլորը, ես մեր թատրոնի ցավը չեմ հոգում հիմա միայն։ Ես մտածում եմ մեր ընդհանուր համակարգի մասին, թե ուր են գնում, ինչի համար են գնում, որն է մեր ծրագիրը վերջին հաշվով։ Ինչ ենք ուզում։ Լավ, ասում եք, չի գործում, լավ չի գործում, վատ է գործում, համազգային թատրոնը վատ է գործում։ Այնտեղ թատրոն կա, որ բոլորովին չի գործում, այն թատրոնը ինչու չկա այդ ցուցակի մեջ։ Եվ երբեք չի գործել նորմալ։ Թողիչներ են այնտեղի իմ գոլեգաները, բայց սա փաստ է։ Ինչ որ խորեոգրաֆիկ թատրոն, եւ Նազենի Ղարիբյանն ասում է, այնտեղ նոր մարդիկ են, այնտեղ նոր դեմքեր են, ի՞նչ նոր դեմքեր, ի՞նչ նոր մարդիկ։ Արդեն չեմ կարողանում կոռեկտ լինել։ Իսկ լավ, ես ենթադրենք Հերնելանիցած, ինձ մնացել է մի 7-8 տարվա աստվածառողջություն տալ, 10 տարվա ստեղծագործական կյանք։ Բայց հետո ես երիտասարդներն ի՞նչ են անելու։ Հետո ո՞նց եք նայելու սրանց աչքերին։ Ո՞նց եք ապրելու։ Բայց այսքան կասկած չունեք ձեր որոշումների մեջ։ Այսքան կասկած եք, էլի մի հատ ցույց ասեք, հա, բայց այլո մի հատ մտածենք, էլի ես ի՞նչ ենք անում։ Կամերային թատրոնը, կամերային երաժշտական թատրոնը, համազգային թատրոնը, ասում եմ մասնավոր, գնացեք դարձեք մասնավոր, դուք ժամանակին եղել եք կուսակցական թատրոն, նորից եմ կրկնում, մեզ մեղադրում է Ղարիբյանը, որ մենք եղել ենք կուսակցական թատրոն եւ այնպես իրոնիկ արտահայտությամբ, նախ մենք երբեք չենք եղել կուսակցական թատրոն, երբեք, երբեք մեր ռեպերտուարում որևէ ակնարկ չի եղել դաշնակցության մասին, որևէ լոգո չի ցուցադրվել մեր որևէ աֆիշի վրա, որևէ տոմսի վրա, ընդհակառակը մենք եղել ենք համազգային կրթամշակութային միության հովանու ներքո, որից հետո դադարել են այդ ֆինանսավորումը, որտեղ նրանց գործերն էլ երևի լավ չէին, եւ մենք երկար ժամանակ ինքներս մեր գլուխը պահել ենք, մի օր սոված, մի օր կուշտ, մի օր առանց, ինչ մի օր, բազմաթիվ օրեր առանց աշխատավարձի, բազմաթիվ ամիսներ առանց աշխատավարձի, բայց խնդիր ենք իրականացրել։ Մենք հասկացել ենք, որ խնդիր ունենք կատարելու։ Ինչա, 18 թվին բոլորը կուշտ էին, որ կռվում էին։ Բոլորն ապահովված էին, որ երկիր էին ստեղծում։ Բոլորը դղյակներ ունեին, որ երկիր էին ստեղծում։ Ոչ, մենք միշտ գիտենք մենք ինչ ենք անում։ Մենք, այո, կարող եմ ես ասեմ, դու գիժ եք ուրեմն։ Հա, մենք գիժ ենք։ Պարոն Հակոբյան, իսկ քննարկման ուղիներ չկան այս հարցում։ Եթե ներկայացվել է, ասում են, որ սա դեռ նախագիծ է, դեռ ինքը հստակ։ Մեկ ասում են նախագիծ է, մեկ ասում է չի լինելու, սա դեռ ծրագիր էլ չի։ Եթե ծրագիր չի, ինչպես է մարտի 5-ին մտնում կառավարություն, եթե սա ծրագիր չի։ Մեկ էլ ասում է, սա արտահոսք է եղել, նախ, եթե արտահոսք է եղել ձեր հիմնարկից։ Բայց փաստը այն է, որ ներկայացվելու է կառավարությունը։ Այո, եթե արտահոսք է եղել, նախ հասկանանք, այդ ինչ հիմնարկ է, որ այդ ընդհանրության պետական փաստաթղթերը արտահոսք են ունենում ձեր հիմնարկից, եւ ով որ արտահոսել է, ում միջոցով որ արտահոսել է, փարքու պատիվ նրան, որովհետեւ սպասում էի թաքուն անեիք, վերջացնեիք այս ամեն ինչը, մեզ փաստի առաջ կանգնեցնեիք, մենք ասեի կառավարության որոշում կա արդեն։ Ձեր անելիքը ո՞րն է լինելու, պարոն Հակոբյան։ Մեր անելիքն այն է լինելու, որ անդադար մենք ելույթներ ենք ունելու, մենք հանրությանն ենք դիմելու, մենք արվեստագետներին ենք դիմելու, մեր վերջին հաշվով մենք հանդիսատեսին ենք դիմելու։ Լավ, ժողովրդավարական երկիր ենք, դուք մեզ օպտիմալացնում եք եւ այլն եւ այլն։ Բան չունեմ ասելու, մենք վատ ենք աշխատում։ Օկեյ, մենք փող չենք աշխատում, շատ լավ։ Բա մենք ունենք տասնյակ հազարավոր հանդիսատես, նրանց հարցրել եք այդ թատրոնը լավն է, վատն է։ Կարծեմ նրանց էիք հարցնում, չէ՞, Սերժին Մերժենք, թե՞ չէ։ Կարծեմ նրանց էիք հարցնում, չէ՞, Մամվելին Բռնենք, թե՞ չէ։ Բայց հիմա ինչի՞ չեք հարցնում։ Ժողովուրդ, հավաքվեք մի հատ Հանրապետության հրապարակում։ Ուզում ենք թատրոնները փակենք։ Ինչ կասեք, երբ որ կասեն այո,
Չնայած վախեցա, գիտես կարող ասեն այո։ Չեմ կարծում։ Շնորհակալություն պարոն Հակոբյան, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ, կներեք, նորից ներողություն եմ խնդրում մեր հանդիսատեսից, մեր հանրությունից, ժողովրդից, երկրի մեդիայի հեռուստադիտողներից, բոլորից ներողություն եմ խնդրում, իմ բոլոր կոլեգաներից եւ նախարարության բոլոր այն աշխատակիցներից, որոնք քրտնաջան իրոք ազնվորեն աշխատում են հանուն գլխավոր նպատակի։ Երկին այսօրի տաղավարում հյուրընկալեցինք դերասան բեմադրիչ Դավիթ Հակոբյանին, դեռ կհանդիպենք։